Ես չեմ տալե ոչ մի անգամ։ Հաղթողի մշտական դիրքում լինելու զգացումը 87-ամյա Մայիս Այվազյանին արդեն 75 տարուց ավելի է, ինչ ուղեկցում է բռնցքամարտի ռինգերում։ Սպորտաձևի մասին պատմող յուրաքանչյուր պատմություն ավարտվում է երբեք չեմ պարտվել նախադասությամբ, նույն հպարտությամբ դպրոցական առաջադիմության մասին չի խոսում, խոստովանում է դպրոցում լավ չի սովորել, հայրը ձեռքից բռնելու սպորտի է տարել։ Սամվել Սահոյան մեր ծրին ամբողջ գիրովականի։ Ինքը շուտվա բաքսյուր էր, ասավ գգած բոքսի, ասի խիչմ գա, գնե տուրվանից էլ, որի գնացի բոքսի կցմերի ինձ էտ, ռսկով է էլի, շատ ռսկով է, ինչքան մրցում էր լան, առաջի տեղին նոր։ Բրոնզկամարտի մրցաշարերից ստացած մեդալներից այսօր քչերն ունի, բայց չունենալու պատճառն ունի։ Լորվա միամտությամբ մի օր մեկին հավատացել, մեդալները թոփ արելու Երևանից եկած հյուրին է տվել, ով էլ մեդալների դիմաց Մայիս Այվազյանի անունով կառույց էր խոստացել։ Այո, մեդալներս էլ տարավ, թոփ արավ, տարավ, թե կուղարկե միջև այսօր մադեր ուղարկումա։ Ու այդ խափես տարավ, ես էլ չեմ ճանաչում ու վեր, ով չէր։ Չնայած տարիքին Մայիս Այվազյանն այսօր էլ մեջը ուժ ունի, հիշում է մի քանի տարի առաջ երազի ազդեցության տակ տան պատին այնպես է բռունցքով խփել, մինչև հիմա ճաքն է մնացել։ Նախկին բռնցքամարտիկի կինը պատը այդ օրվանից չի վերանորոգել, տուն եկած հյուրերին հպարտանալու առիթ է դարձրել։ Երազումս տեսա, լեզվագրեղ ատալի ինձ բան, դու դե ասի խելոկած աշշան որդի կտամաշկերը ծուզգը։ Ում կտացրա, այդ ասեն պատին տալը մինարի, հապատը ծակելա։ Չնայած այս ամենին գորոզություն չունի, բրնցքամարտով երբեք գլուխ չի գովացել, ուժն էլ ռինգից դուրս չի օգտագործել։ Գլուխ գովալ կյանքում չեմ սիրի, ու ինչ որ է բաքսոր եմ հա սուսկած կամ ձենետ կտրի չխոսած, այդ բաներ չեմ արել։ Առողջական խնդիրներն արդեն գլուխ են բարձրացնում, Մայիս Այվազյանի աչքի լույսն է կամաց խամրում, չնայած մեզ լավ լսեց, բայց այդպես էլ չնկատեց։ Աչքերը շիտենը բան չանում, ես հիմա կուզեի, որ հետևեն հարգանքի նշան ունենան հանդեպ դեպի ինձ, հետևեն էլի, որ ինչնա պատճառով որ աչքերը շիտենը խավարատենան։ Դժվարությունները Այվազյանների ընտանիքում վաղուց է գլուխ բարձրացրել, 87-ամյա նախկին բռնցքամարտիկի հիվանդությունների պատճառը ներկա կացարանի խոնավությունն է, դրանից եկող գարշահոտն ու ոչ մարդկային պայմանները։ Հիվանդությունը չի խնայել նաև Մայիս պապի դստերը, վերջինիս մոտ քաղցկեղ են հայտնաբերել, բայց ֆինանսական միջոցների բացակայության պատճառով հայտնաբերվածն է տեղում մնացել։ Խոնավա մեր բանը, տուն չունենք կարգին, դեա գելի տան մեջը, ինչ կար, ինչ չկա, այդ հենց եմ ապրել, չեմ գլուխս գովացել, բանալ է ոչ մի անգամ, որ ես հենց եմ, հենց եմ ապրում, ուտում եմ, խմում եմ։ Չնայած տարիքին Հայաստանի Հանրապետության վաստակավոր մարզիչը հավատում է ձմեր պապիկին ու բարի մարդկային հոգիներին, տարիներ շարունակ նրանցից ակնկալվող նվերը, խնդրանքը, վաստակած պահանջն ու ակնկալիքը մեկն է, մի փոքրիկ, բայց տաքուկ բնակարան, հեռու կրծողներից, խոնավությունից ու գարշահոտությունից, հանուն երջանկության, հանուն դստեր կյանքի երկարակեցության։ Կուզենայի մի հատ թեթև սենյակ լի փոքր։ Գևորգ Դարթյան, Լիլիթ Յոլչյան, Միքերուստան գերություն, Լուրեր։